Ես չեմ հասկանում, ինչու ես լալիս։ Եվ չեմ հասկանում, սերեր թե արկած։ Բայց ես անսիրտ եմ, ինձ դուր է գալիս քո տակ աչքերի տխրությունը ցած։ Սերեր թե արկած։ Ինչ որ էր անցավ։ Եվ առավոտն այս անհեթեթ պահ է։ Մենք հանդիպեցինք ու շատ ցանկացանք արգելված ճյուղից պտուղներ քաղել։ Ինչ որ էր անցավ։ Արբունքի պահը կփորձեմ դնել հանգ ու վանկի մեջ։ Չորստող։ Եվս չորս։ Սա կյանք չէ։ Մահ է, որ ընդունում եմ դանդաղ, էջ առ էջ։ Սա կյանք չէ։ Դանդաղ մահ է ձանձրալի։ Չենք վերադարձնի վայրկյաններն անցած։ Բայց ես անսիրտ եմ։ Ինձ դուր է գալիս քո տակ աչքերի տխրությունը ցած։